Բարևձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի պատգամավորներու խորքային քննարկումները վարչապետ Գալիկ Սարգսյանին հետ։ Վանի մեջ երկրաշարժ գրանցվել է։ Դավիթ Դոնոյանը ընդունել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչին։ Թուրքիա փանդերու մեջ 10,000-ն ավելի գին գա, թուրք ընդդիմացի երկու զակցաբեր։ Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարությունը հաղորդել է, Սուրիո սահմանադրական հանձնաժողովի անդամներուն ցուցակը գրեթե պատրաստ է։ Միջազգային հանրակցությունը Բրյուսելու խորհրդաժողովին 7 միլիարդ դոլար հանգանակեր է Սուրիո համար։ Բոլսոայոց բադբիարքարանը մինչև սուրբսադիրի գեղեցական սուրբ հայտարարել է բադբիարքի մահվան արդիվ։ 2019 թվականի փետրվար 18-ին 28-ը Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի խումբը պատգամավորներ ազգային ժողովի նախագահ Աղվան Դոնականյանի գլխավորությամբ քաղաքական և ռազմավարական շարքմա այժմիական հարցերու շուրջ խորքային քննարկումներ անցուցին Հանրապետության վարչապետ Գարնիկ Սարգսյանին հետ, որոնց ընթացքին վարչապետ Սարգսյանը կատարեց հետևյալ հաստատումները. Ներկա Թուրքիան իրավունք չունի ներկայանալու որպես իսլամական աշխարհի ներկայացուցիչը, ան միակ իրավահաջորդը չէ ընդմիշտ գործանված Օսմանյան գասրության, ինչպես նաև ներկա Թուրքիո բոլոր բնակիչները թուրք չեն, այնտեղ այսօր գաբրին միլիոնավոր իսլամացած հայեր, որոնք լրիվ այլ ձևով կմտածեն և աբակայի նկատմամբ ստույգ տարբեր ծրագիրներ ունին։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը ամեն ինչ կսե Հայաստանի Հանրապետության թիրքորոշումներու մասին Արևմտյան Հայաստանին վերաբերյալ։ Հայոց ազգային քերակույն շահերը գենթաթրեին, որ Հայաստանի Հանրապետությունը զինք անվանել էր Արևելյան Հայաստանի Հանրապետություն, որպեսի ողջ հայության մոտ Արևմտյան Հայաստանի փաստացի քոյության նկատմամբ շփոթություններ չստեղծեր։ Արցախի հարց քոյություն չունի, գա 19 հունվար 1920-ի Արևմտյան Հայաստանի տարածքներուն վրա միջազգային ճանաչումը ստացած Հայաստան-Պետության Արևելյան սահմանի հարց։ Շատերը գխոսին Վիլսոնյան կարդեսի մասին, առանց անդրադառնալու, որ ան ընդամենը Հայաստան-Պետության և Թուրքիո սահմաններու մասին է, իսկ Արևելյան սահմանը Ադրբեջանի հետ կորոշվի ըստ Սևրի խաղաղության թաշնակիրի 93-րդ հոդվածին։ Հակառակ բոլոր ոչանմեղ տարածայնություններուն այդ թաշնակիրը ուժի մեջ է և ավերածված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոմը 24 հունիս 2016-ին։ Հայաստանի քերակույն շահերու պաշտպանության կենտրոնական շտաբի ստեղծում այսօր որևէ ուրիշ ժամանակի ավելի կդառնա արժմիական ազգային և պատմական անհրաժեշտության մը, որ պետք է ձևավորվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության, Արևելյան Հայաստանի Հանրապետության և Արցախի ներկայացուցիչներով։ Վանի Մուրտայեի շրջանի Աջիքել շրջանին 3.9 մեծությամբ երկրաշարժ տեղի ունեցել է, երկրաշարժին հետևանքով վիրավորներ և զոհեր չեն եղած։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Դոնոյանը ընդունել է ՆԱՏՕ-ի գանանց խաղաղության և անվտանգության հարցերով գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Քլեր Հադինջոնսին։ Ինչպես կդեղեկացնեն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարութենեն, հանդիպման ընթացքին քննարկվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերեն ներսմագի անվտանգության խորհրդի գանայք խաղաղություն և անվտանգություն 1325 փառացեվի թրույթներու իրականացման առնչվող հարցեր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը ներկայացուցել է Հայաստանի Հանրապետության Կառավարության կողմէ հաստատված ՄԱԳ-ի ԱԽ 1325 փանացևին վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ազգային գործողություններու 2019-2021 թվականներու ծրագիրը, մասնավորապես այդ ծրագիրով նախատեսված այն գործողությունները, որոնք կառնչվին պաշտպանության նախարարության կողմէ արձանագրված առաջընթացին։ Քլեր Հաջինսոնը բարձր քննադատ է նշված ուղություններով կատարված աշխատանքները և պատրաստակամություն հայտնել է շարունակելու համագործակցությունը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հետ։ Թուրքիո ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցության փոխնախագահ Սեզգին Թանրկուլուն Թվիտերի իրեջին գին փանդարյալներու թիվին մասին քրարում կատարել է։ Սեզին Թանրկուլուն քրեր է Թուրքիո փանդերու մեջ կան գալանված ու դատաբարդված 10,000-ն ավելի կանայք, անոնց 743-ը իրենց երեխաներուն հետ են։ Մայրերուն հետ երեխաները փանդերուն մեջ բահել է ամենամեղմ խոսքով, կարելի է անխեղճություն անբանել։ Սուրիո սահմանադրական կոմիտեի անդամներու ցանկը գրեթե ամբողջությամբ համացայնեցված է, այսօր մասին լրագրողներուն հայտնել է Ռուսաստանի ճաշնության արտաքին գործոց փոխնախարար Սերգեյ Վերշինինը։ «Մենք այժմ մոտ ենք ավարտին հասնելու այդ ցուցակի համագարկումը», գմեջբերե դասի խոսքերը Վերշինին։ Սահմանադրական հանձնաժողովը ստեղծելու մասին որոշումը կայացել է 2018 թվականի հունվար 30-ին Սոչիի մեջ Սուրիո ազգային երկխոսության կոնգրեսին, գենթաթրևի, որ կոմիտեին կանդամակցին պատվիրակներ Սուրիո կառավարութենեն, ընդդիմութենեն և քաղաքացիական հասարակութենեն։
Նախորդ օրեքշաբթի մագիսուրի հարցով հադուկ ներկայացուցիչ Քիեր Պետերսենը հաղորդեց հանձնաժողովի ստեղծման մասին։ Անհստակ ժամկետ չէ նշած, սակայն բարձր է, որ այս խոսքը հերավոր ապակայի մասին չէ։ Եվրոմիության և ՄԱԳ-ի հրավերով 80-ը ավելի երկիրներու և գազմագերբություններու ներկայացուցիչներ Բրյուսելի մեջ մասնակցել են Սուրիայիին նվիրված 3-րդ միջազգային նվիրատվության խորհրդաժողովին։ Երկու օրվա ընթացքին միջազգային հանրակցություն 7 միլիարդ դոլար հանգանակել է որպես օգնություն Սուրիո բնակչության ու փախստականներուն։ Բացի այդ, խորհրդաժողովի մասնակիցները քննարկել են Սուրիո մեջ տեղի ունեցած վերջին իրադարձությունները և այդ երկրի ճգնաժամի գարկավորման բանակցություններուն վիճակը, լիակատ առաջակցություն հայտնելով ՄԱԳ-ի Հովանիի ներքո շարունակվող քաղաքական գործընթացին և գոչնելով աշխուժացնելու չանքերը ՀՊԿ-ության թե մղվող պայքարին։ Ես հպարտ եմ հայտարարելու, որ այստեղ հավաքված պատվիրակությունները հավաքական բարտավորությունը ստանցներ են 7 միլիարդ դոլար հատկացնելու որպես մարդասիրական օգնություն այդ երկրի ժողովրդին և փախստականներուն։ Ըսեր է մարդասիրական օգնության և ճգնաժամային կառավարման հարցերով Եվրոլիազար Խրիստոս Ստիլանդիսը, ամփոփելով խորհրդաժողովի արդյունքները։ Անընդգծեր է, որ այդ գումարի 2/3-ը բարտավորվեր են հատկացնելու Եվրոմիությունն ու հանրակցության անդամ առանցին երկիրներ։ Բացի այդ, խորհրդաժողովի համանախականներու ամփոփիչ հայտարարության մեջ ասված է, որ ևս 2.4 միլիարդ դոլար պիտի հատկացվի 2020-ի և հաջորդ տարվա համար։ Այսպիսով, խորհրդաժողովի մասնակիցները 1 միլիարդ դոլար ավելի հանգանակեր են, քան անցյալ տարի, և ավելի քան կսպասվեր հավաքել այս տարի, հաղորդել է ԴԱՍ-ը։ Բոլսուհայոց Բադրիարքարանը Բադրիարք Արքմեսրոպ Մութաֆյանի մահվան արդիվ սուգ հայտարարել է։ Բոլսուհայոց Բադրիարքարանի տարածած հայտարարության մեջ նշվել է, որ ասկային եկեղեցական սուգը հայտարարվի մինչև Սուրբ Սադիկ։ Նշենք, որ Բոլսու 84-րդ Բադրիարք Արքմեսրոպ Մութաֆյանը մահացել է սրտի կաթվածեն մարդի 8-ին։ Մարդի 17-ին դեղը պիտի ունենա Բադրիարքի թաղման արարողությունը։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզիկը ներկայացնենք Սայաթ Նովայի «Քանի որ ջանիմ» ստեղծագործությունը։ Yarki kurbanim, aba insanim. Kani vur canim, yarki kurbanim, aba insanim. Artasın kanim, şad hoku canim, yaradeta Հարդասն քանիմ, շատ հոգուցանիմ, յարգադետանիմ։ Դես արովագյան պողջական դարպերագը ներկայացված արեմտյան Հայաստանի բետագան հերուստադեսության բաշտունագան գայք է չեն, մնացեք խաղությամբ։